Ողջույն եւ քաջ առողջություն իմ հայրենատեր հայրենակիցներին, կներեք, ինչպես նաեւ սիրունած ողջունել մեր հանրապետության իշխանություններին եւ ոչ միայն մեր հանրապետության, այլև Արցախի հանրապետության իշխանություններին սիրունած ողջուններ, սպասենք մեր հայրենատեր հայրենակիցները միանան եթերին։ Մի փոքր սպասենք, արդեն միանում են մեր հայրենակիցները ու շարունակեմ իմ եթերը։ Սարիֆոնի վրա Ուրեմն կարող ենք արդեն սկսել, ես հույսով եմ կմիանան դեռ մեր հայրենատեր հայրենակիցները, մի քիչ ժամանակի սղություն կա, ես գիտեք քանի օր եթեր չեմ մտնում, շատ ծանրաբեռնված ենք, հայրենիքի հետ կապված լուրջ խնդիրներ կա, դրանով ենք մտահոգված, ծրագրավորում ենք, աշխատում ենք, հոգնած ենք էլ մի քիչ, որովհետև դատաիրավական համակարգը փորձում է մեզ հոգնածնի, բայց մենք չենք հոգնում։ Ուղղակի ամեն դեպքում ժամանակատար պրոցես է, նյարդատար պրոցես է, էներգատար պրոցես է, որովհետև այս զիբիլների հետ ոչ միայն չի լինում, այլև առաջի հայացքից անհնարին է թվում, իրանք դրան տանում են դրան, բայց մեր համար հնարավոր է արդեն իսկ սովորական նորմալ մահկանացուի համար անհնարին է թվում, բայց մենք քանի որ սովորական մահկանացուներ չենք, այս ներքին թշնամու դեմ ենք պայքարում։ Ուրեմն ժողովուրդ ջան, մի քանի հարց եմ հիմա հրատապ ուզում անդրադառնալ, որովհետև այսօր Հայաստանի առջև կանգնած հանրապետության առջև եւ մեր ազգի առջև շատ լուրջ մարտահրավերներ, ինչպես ես ասել էի, ինչպես եւ այս ակումբում էի ասե մոտ մի շաբաթ ու կես առաջ որ Պարսկաստանի հետ կապված խնդիրները դեռ կտեսնեք, տեսակ զարգացումները, տեսակ հրատապությունները։ Այսինքն իմ բոլոր կանխատեսումները ստեյության իրականանում է, ու դա շատ վատ է, բայց իրականանում է, ուրեմն մենք պետք է պատրաստ լինենք այդ մարտահրավերներին նաև։ Ուրեմն առաջին sense իմ համար ուղղակի կոնսպեկտավորել եմ, որովհետև ինքան խնդիրներ կա, հավատացեք, շատ բաներ կա եթերային չի, շատ բաներ կա չի կարելի խոսալ։ Այս ինչը չենք էլ խոսում, փորձում ենք ներկուլիսային, անդերկուլիսային, չգիտեմ, ներքին կապերով, արտաքին կապերով հարցերը կարգավորենք, որ թշնամին չմտնի մեր դաշտ, չի ստացվում, որովհետև մեր պետական քաղաքական իշխանությունները հենց այդ թշնամիներն են։ Բայց պետական կառավարման ապարատում կան շատ հայրենասեր մարդիկ, ովքեր պատրաստ են այս պետություն պահելու, ոչ թե դարձնելու, պահելու, եւ այդ պահելը հավատացեք հենց դարձրածն է լինելու, որը պահվում է։ Նոր տերմին եմ ասում։ Հիմա մենք խնդիր ունենք մեր պետական ապարատը գոնե պահելու, ինչը կազմաքանդվում է։ Այս է մեր ամենամեծ խնդիրը, ժողովուրդ ջան։ Շատ ծանր իրավիճակ է, շատ բան չեմ կարող ասել, որովհետև տենց է։ Չենք քնում, ժամանակ չկա։ Շատ նամակներ եմ ստանում, բախի չեք անում, բան, մարդիկ նստած Facebook-յան Հայաստան են պահում։ Ու սենց ոնց որ սենց ճատտոսներ, բայց իխի չեղավ, այնի չեղավ։ Ուրեմն այդ ճատտոսները թող տանեն իրանց ընտանիքները, այդ ճատտոսները։ Այդ ճատտոսների տեղը սկսեք դուք պայքարել ձեր ձևով, մենք մեր գործը լավ գիտենք։ Անես մեղադրական բովանդակության անձնական նամակներ եմ ստանում, ոնց որ ես եմ այս երկրի վարչապետը։ Ես ինձանից ոչ մի պատասխանատվություն հեռու չեմ տանում, երկրի վարչապետը պետական դավաճան, կապիտուլյանտ է, ես դա ասել եմ, նա բոզի վիժվածքա, նա թուրք է։ 1000 անգամ ասել եմ դեռևս 17 թվականից, հիմա ինձանից խեք նեղանում, էլ որը անեմ։ 11 հատ քրեական գործ է վրես հարուցված, ամեն շաբաթ 3 անգամ դատեր եմ, քանի մարդ է ներկայանում այդ դատերի մատ տենը այդ դատերի ինչա։ Այդ դատերին գնում ենք ես եւ իմ մարտական ընկերները։
Իմ խնդիրը այն չի, որ դատերից մասնակցի հասարակություն, բայց ժողովուրդ ջան, այդ ոնից մեղադրում եք։ Մեկն ու մեկը գալիս եք, հասնում եք այդ դատարան տնակ, вообще մանախին ինչու՞մ են մեղադրում։ Մանախին մեղադրում են խուլիգանության մեջ, երբ որ ես Սյունիք հիմա դատերի մեջ եմ, մենակ նրա համար, որ մանախը միշտ պետական ճանապարհը փակել է ստորաբաժանումի զենքա պահանջել Սյունիքի գյուղերը զինելու համար եւ Սյունիքը պաշտպանելու համար։ Քանի մարդա ներկա գտնվի իմ դատաքննությանը, կասեք ժողովուրդ ջան, ինձ խեք մեղադրում։ Էլի մենք մեզ ստորաբաժանման անդամներով բոլորս մեղադրյալ գնում ենք նստում ենք դատարանում, դատարանին ասում ենք ճիշտ ենք արել, քիչ ենք արել, լավ ենք արել, էլ ենք անելու։ Ինչ կա դրա մեջ։ Ինձ խեք մեղադրում։ Իսկ կարաք դուք ձեր խոսքը ասեք հասարակությանը։ Դες մի հատ շատ հետաքրքիր օգտատեր Սամվել Մատեոսյան, շնորհակալություն ասում աղբերս ասա, որ դու կախարդական փայտիկ չունես, ճիշտ խորհուրդ տվեց։ Այո, ես կախարդական փայտիկ չունեմ, ձեր Փաշօղլու պես, Չագուջօղլու պես, Սերժ Սարգսյանի պես, ես կախարդական փայտիկներ չունեմ, ես ռեալ մարդ եմ, ռեալ կրվող մարդ եմ, ինչ անեմ բա։ Մի օր վերաքննիչում եմ դատի, մի օր Ավանի նստավայրում, մի օր Սյունիք։ Մնացած օրերը քննչական վարչություններում ցուցմունքներ եմ տալի, ինչը եղել պատերազմի ժամանակ։ Ինչ եք մեղադրում, ժողովուրդ ջան։ Ինչ եմ արել պետության դեմ, ժողովրդի դեմ, ազգի դեմ։ Մի հատ վատ բան գիտեք, որ ես արել եմ, կամ իմ հետի իմ մարտական ընկերները, մենք, այս է իմ ցավը։ Հիմա սաղ թողել եք մեզ, եք մեղադրում։ Ինչ ենք արել պետության դեմ, մի հատ կասեք, հայրենիքի դեմ, ժողովրդի դեմ, ազգի դեմ, մի բան ասեք, խեք մեղադրում։ Ասում եք խանգարում եք, ես եմ խանգարում։ Խանգարող բոզի վիժվածներին թողած, այսօր ռուպերով խոսալու համար մարդկանց ձերբակալում են, ես եմ խանգարում։ Եթե սա խանգարել է, այո, ուրեմն խանգարել եմ ավելի ուժեղ։ Ուրեմն հայրենիքը հենց այդ խանգարելու կարիքը ունի։ Հիմա անդրադառնում եմ հաթա, ժողովուրդ ջան, հատուկ կոնսպեկտավորել եմ, շատ կարևոր է, ժամանակ չունեմ, ես անգամ նայեք, ինչ ես համազգեստով եմ ու կարևոր բան պետք է ասեմ, ժողովուրդ ջան, ընկել եմ 44 օրյա գոյամատի հետ կապված քննիչ հանձնաժողով են ուզում ստեղծել, տեսակ Իսագուլյան Գառնիկը ինչ օրենսդրական նորմեր վկայակոչեց համացանցով, որի համաձայն որևէ մեկը չի կարող կանչվի քննիչ հանձնաժողով հարցաքննության պատասխան տալու, պատասխաններ, բացատրություններ տալու, տեսակ, շնորհակալություն եմ հայտնում Իսագուլյան Գառնիկին, որովհետև ես ժամանակ չունեմ այդ իրավական գործընթացներին առնչվելու կամ իմ ընկեր փաստաբաններին խնդրելու, ես գիտեք, ծանրաբեռնված եմ, բայց շնորհակալություն Իսագուլյան Գառնիկից, որ ինքը հրապարակեց ինչ-որ 23-րդ կետ այդքանը լսա, որտև ինձ ուղարկեցին այդ հատվածը, այդ կանոնակարգի օրենքի, որով չես կարող հրավիրել քննիչ հանձնաժողով, էս են մարդիկ են, ովքեր պետք է ասեն ինչ է, փաստեն դու օրենքի ուժով իրավունք չունես դրանց հրավիրել։ Ես էլ որպես գիտեք, մանախ, ես եմ մտածել եմ այլ տարբերակ։ Ես հիմա հրապարակային, ես խնդրում եմ սա տարածել, որպեսզի հասնի որտեղ որ պետք է։ Ես ազգային ժողովի падգամավորների հետ կապված գիտեք առանձնահատուկ մոտեցում ունեմ, հատկապես ընդդիմադիր թև ներկայացող պետխմբակներին։ Ուրեմն այդ թևին Աննա Մկրտչյանին ես առանձնահատուկ հարգանք եմ ցուցաբերում եւ հիմա ուղիղ եթերով դիմում եմ Աննա Մկրտչյանին, թող ինքը որոշի, որ իրավաբան փորձագետ ընկերների հետ կհամագործակցի, որ խմբակցությանը հետ դա Աննային եմ մենակ վստահում, որովհետեւ ես Աննային վստահում եմ։ Ես այդ մարդուն չեմ էլ ճանաչում, բայց ասում եմ ինքը այն հայուհին է, ում ես վստահում եմ։ Հրապարակային նեք ինչ եմ առաջարկում, ես իրավաբան փորձագետ չեմ, ես մանախն եմ։ Ինչ եմ առաջարկում, ուրեմն այդ 44 օրյա պատերազմի հանձնաժողովի հետ կապված, երբ որ էլի փորձում են սաղ շեղել, ես հիմա ուրիշ բան եմ առաջարկում, ստեղծեք հանձնաժողով, հրատապ քննիչ հանձնաժողով կապված նրա հետ, թե հետ պատերազմյան շրջանում
ամսի 9-ի 10-ի կապիտուլյացիոն համաձայնագրի, ոչ թե համաձայնագրի, կապիտուլյացիոն հռչակագիր եմ ես համանում, ոչ թե հռչակագիր Թուրքիայի կողմից պարտադրած, որ Թուրք Բոզի տղա Նիկոլը ստորագրել է։ Դրանից հետո Հայաստանի Հանրապետության 29800 քառակուսի կիլոմետրի վրա հաստատված պետական սահմանի անմիջական ուղղակի ներթափանցման դեպքում իսկ դա դեպքը տեղի ունեցել հիմա իրեն կտեն պետական սահմանի հատման մենակ չգցեն հանգած սահմանապահ զորքերի վրա ազգային անվտանգության ծառայության, որովհետև դա չի գտնվել ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հսկողության տակ այդ պահպանության շրջանը։ Դա գտնվել է Սյունիքի ուրեմն ասեմ Գեղարքունիքի հատվածում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի տակ գտնվող ուրեմն երկրորդ բանակային կորպուսի հրամանատարության տակ եւ Սյունիքի մարզով առաջի բանակային կորպուսի հրամանատարության տակ ոնց է թշնամին անարգել առանց մեկ կրակոցի ուշադիր լսեք ժողովուրդ ջան չասեք Արցախը տարանջատում եմ սա շատ կարևոր իրավական բան եմ ձեզ հայտարարում միշտ հայտարարում եմ դուք ուշադիր չեք եղել հիմա դրա ժամանակն է Արցախի հանրապետությունը դա Արցախի հանրապետությունն է, որը մեր անկախտելի մասն է, եւ Արցախը դա Հայաստանն է եւ հայոց երկրորդ պետությունն է, այս երկիր կոչված գեղեցիկ հողագնդի վրա, որը չենք տալու։ Դա մեկի, բայց երկրորդ ամենակարևորը, երկրորդ բանակային կորպուսի եւ առաջի բանակային կորպուսի հատվածներով թշնամի պետությունը զորաշարժով Ես ասում եմ ձեզ իրավական, ռազմական տերմիններ, զորաշարժով, կենթանի ուժի հատվածում գտնվելով հատուկ նշանակության ստորաբաժանումներ, ուրեմն լեռնային հատուկ նշանակության բրիգադներ, Գորնի սպեցնազը, զինտեխնիկան, տարբեր ստորաբաժանումներ, առանց մեկ կրակոցի, միջև Սյունիքը նայեք դուք Սև լիճը մայիսին, բայց դեկտեմբերից արդեն Առաջինը սոտք են մտել ամբողջ զորաշարժով եւ առանց մեկ կրակոցի, առանց մեկ զինվորական գործողության, մարտական գործողության մտել են սոտքը վեկալել են։ Ուրեմն 44-ը հետ ենք թողում հիմա, որովհետեւ 44-օրյա պատերազմի հանձնաժողովը արդեն նես կանոնակարգ է, որ ոչ մեկի չես կարող հարցաքննես։ Ես հիմա նոր առաջարկ եմ անում, հրատապ կարգով ստեղծեք նոր քննիչ հանձնաժողով, քննելու համար, թե ինչպես է թշնամի պետությունը, իդեմս Ադրբեջանի, Թուրքիայի, Պակիստանի, ինչպես նաև աղվանական մոջախեդական շարժումների, Թալիբան շարժման, որոնց մենք սատկացել ենք պատերազմի ժամանակ, ոնց են մտել սոտք դեկտեմբեր ամսին, եւ ոնց են մտել մայիսին արդեն Սյունիք։ Այդ հանձնաժողովը հիմա ստեղծեք, որովհետև փաշողլին, չագուճողլին, որ ազգային ժողովմեսով վրեկնետ մատա թապ տալի, ասմա դուք եք մեղավոր, Արցախի հացում, Արցախի գեներալներին է մեղադրանքներ ներկայացա, դրան առանձին եմ անդրադառնալու, բայց հիմա ասում եմ կոնկրետ Հայաստանի Հանրապետության պետական սահմանը 29840 քառակուսի կիլոմետրի վրա Պահպանվող պետական սահմանի հատումա տեղի ունեցել մեկ ուղղությամբ 3 կիլոմետր խորությամբ մեկով 5 ու 7 եւ ամբողջ լայնածավալով միջև ասենք ամեն ինչ մա չծավալվեմ ստեղծեք քննիչ հանձնաժողով թե ոնց է դա տեղի ունեցել թե Արցախի իշխանություններն էին Նիկոլի դեմ իբրև թե Դավադրություն կազմակերպում, բայց Նիկոլ երկրորդն է Արայք Հարությունյանը, ընդ հեսա դրա ներկայացած պարգևատրումներին նմանադառնալու, լավ իր ասածով նախկինները ընդ Արցախում 30 տարի գործ չէին արեցի, բայց պետական սահմանի հատումը, վարչապետության օրոք այս բոզի տղա վիժվածքի, բայց թե ոնց է այս երկու հատումների հետ կապված, ուրեմն նայեք ինչ է, ժողովուրդ ջան, ուրեմն երկրորդ բանակային կորպուսի հրամանատարը Արայք Հարությունյան Վիժված, կորումպացված բոզի ծնունդ, ում մասին ես խոսել եմ դեռևս դեկտեմբերից։ Հիմա հենց հիմա նշանակված է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի
Ռազմական գլխավոր հետախուզության վարչության պետ, հետախուզության հասկանում եք ում են բերել ծառայության ղեկավար։ Երկրորդ վիժվածքը Ժիրայրիկից առաջել, գիտեք, արտակարգ իրավիճակների նախարարը, Անդրանիկ Փիլոյան վիժվածքը, որ սա հերոսներն են ազգային նախարար, մյուս վիժվածքը հիմա պաշտոնից հանել են, ղրկում են Մոսկվա գեներալի կուրսերի, որ գեներալն է, պետք է կուրսերը անցնեն, որ բերեն դնեն պաշտպանության նախարար։ Այս վիժվածքների առաջ խաղացումը տեղի ունեն մեկ ուղղությամբ։ Ես հրատապ, որպես Հայաստանի Հանրապետություն քաղաքացի, չեմ ասում որպես հրամանատար, դնում եմ մի կողմ, որպես հասարակ քաղաքացի, պահանջում եմ եւ Աննա Մկրտչյանից անձամբ եմ պահանջում եւ խնդրում եմ, որ ստեղծել հրատապ, օրենսդրական նախագծով մտեք ազգային ժողով, հրատապ քննչական քննիչ հանձնաժողով ստեղծեք, թե ինչա տեղի ունեցել կապիտուլյացիայի ստորագրումից հետո, թե միջև այդ ինչ ա եղել 44 օրը, դա պետք է քննվի ամենայն մանրամասն, հարց չկա, բայց նայեք ինչ կանոնակարգ են ընդունել, որ ոչ մեկի չես կարա լսես, ոչ մեկի չես կարա քննես։ Այդ Իսագուլյան Գառնիկը բացահայտեց այն օրը իր ուղիղ եթերով։ Այ հիմա ես առաջարկում ստեղծեք ինչա տեղի ունեցել նոյեմբերի 10-ից հետո Հայաստանի Հանրապետության պետական սահմանների ուղղությամբ։ Թուրքը ոնց է մտել պետական սահմանի հատում կատարել։ Ով ա եղել հրամանատարը լինիայի, ով ա եղել կորպուսների հրամանատարները, ով ա թույլ տվել առանց մեկ կրակոցի, կրակոց չի եղել, որևէ մատական գործողություն, եկել են նստել են սիրուն։ Հա, ժողովուրդ ջան, համաձայն եք իմ հետ։ Ես ասում եմ, սկսեք գտել, որ բացվում դավաճանական թելը։ Պետական սահմանի հատում թույլ տված կոռումպացված չինովնիկին ոնց եք բերել նշանակի գլխավոր ռազմական հետախուզության վարչության պետ։ Ազգային անվտանգության ծառայության հակահետախուզության գլխավոր վարչության պետ։ Կարող տեղյակ կնես, ոնց ա եղել։ Հա? Այդ շորտիկի պես վարչության պետեր եք փոխվում, նախարարներ եք փոխվում, ծառայության պետեր, շորտիկի պես։ Բա դուք չեք նայում ինչա կատարվում։ Արդյոք վերցրեք իրավապաշտպաններ են, վնգստացող իրավապաշտպաններ։ Բա դուք չեք վերցնում կանոնադրություն օրենքները նայում։ Ինչ պարտականություններ են մտնում բանակային կորպուսի հրամանատարության լիազորությունների մեջ։ Պարտականությունները պաշտպանել պահպանության տակ գտնվող պետական սահմանի բնագիծը գտնվելով թշնամու հետ ուղղակի շփման պայմաններում։ Ոնց է թշնամին մտել։ Մեկ կրակոց առանց արձակելու ոնց է թշնամին մտել մեր պետական սահմանի հատում ոչ մի մարտական գործողություն տեղի չունեցել, որովհետև Արայիկ Հարությունյան վիժվածք բոզի տղա դավաճանը եթե մտնել մարտական գործողության մեջ իմ ընկերների Իջևանի գնդի հրամանատար Ղազարյան Թաթուլի եւ Օհանյան Արմենի փոխհրամանատարի հետ այսօր ինքը կենթանի չէր լինի այդ տենց հրամանատար կլներ Իսկ իրանք զոհվել են ոչ թե իրենց պաշտպանության բնագծում, այլ որոնց դավադրաբար, դավաճանաբար տարան մեկ այլ ուղղությամբ ոչնչացրեցին իմ ընկերներին։ Ես դրա մասին առանձնահատուկ եմ հիմա խոսալու։ Այդ առանց մարտական գործողությունների թշնամին առանց մեկ կրակոցի այդ ո՞նց մտավ։ Այդ ո՞նց մտավ այդ հատվածը։ Այդ ո՞նց եկավ դիրքավորվեց։ Են էլ մենք գերիշխող մարտավարական դիրքերում գտնվող մեծ զորքը մեկ կրակոց չի եղել։ Եկան նստան սոտքում։ Այդ մարդուն այսօր նեք ունեն նշանակե։ Բա ժողովուրդ ջան, սենց բաներից խոսացեք։ Ընկել եք պատվաստումներից եք խոսում։ Այդ պատվաստման ցույցերը ալնում, եսին ինչ ալնում։ Բա դրա մասին քիչ եք խոսում, ժողովուրդ ջան։ Հա? Բարը մի հատ դրան բերեք դեմ տվեք պատին, մի հատ բերեք առաջի բանակային կորպուսում դեմ տվեք պատին, այդ ոնց մտան սևլիչ, խոսում էիք, որ ձմերը չեն կարացել ամրաշինական աշխատանքներ, բա մինչև ձմերը մոռացել եք, երեք այլ եղանակային պայմաններ կա, գարուն, ամառ, աշուն, այդ ձև ձեզ դրել եք գժերի տեղ, Դեր գժերեք հիմա գժերին դիմավորեք։ Գժերը տեսեք ձեզ ոնց են զգալու։
անգամ սեռական առումով ոնց են գժերը ձեզ գալու, վիժվածքներ։ Դրա համար ես հիմա դիմում եմ ազգային ժողովի падգամավորներին, իբրև ընդդիմադիր թևից մի հոգու Աննային, մենակ Աննա Մկրտչյանին, Աննա, ես քեզ խնդրում եմ անձամբ, դու որոշի, ում ես դիմում, ում չես դիմում, հետո չասեն Աննան դե մասնագետ չի, բայց դու ազգային ժողովի падգամավոր ես, ես խնդրում եմ քեզ, շտապ, հրատապ կարգով, հենց այս հարցով քննիչ հանձնաժողով ստեղծեք, 44 օրյա պատերազմով ոչ մի բանի չեք հասնելու, որովհետև սովետական միության ժամանակ կան sense արատավոր պրակտիկա, երբ որ մի հարց ուզում էին ջրեին, ցրեին, ստեղծում էին հանձնաժողով, եւ միանգամից դա ցրվում էր։ Եթե դուք հանձնաժողովի կազմում անգամ լիազորություն չունեք կանչելու Աննա Հակոբյանին, մյուս գեներալներին, ասենք ինչ եք քննելու, հա? Այ բացեք հենց հիմա սոտքն ու Սյունիքը ու տեսեք ինչ հետաքրքիր բան է տեղի ունենում։ Ու տեսեք ինչ հետաքրքիր զարգացումներ է տեղի ունենում ու կտենաք դավաճանությունը որտեղից է եկել ուր է գնում, ով պատասխանա նախկիններից տալու, ով պատասխանա տալու ներկաներից, սաղ մի ձեռն։ Այս սկսեք հանձնաժողովների ձևավորումը ու կտենաք ինչեր է բացվելու։ Տեսեք։ Ես ձեզ համոզվածություն եմ ասում, եթե հրավիրեք, ես կգամ շատ հետաքրքիր տեղեկություններ կտամ ձեզ, շատ հետաքրքիր։ Ինձանից հետո էլ ոչ մեկի չի լսել, որովհետև այն ինչ որ ես ունեմ, ոչ մեկ չունի, կամ շատեր ունեն ու լռում են։ Ու խելոք կսկսեն խոսել, շատ խելոք։ Ներքի ես ցուսմունքով տուն պահող մարդ եմ, բայց ձեզ ասում եմ, պետությունս վտանգված է, հայրենիքս վտանգված է։ Ընկել եք ինչի հետևից, շիշ եք շպրտում իր հետևից, կայանում եք թազա, սաղից լավ ճանաչում ես երկրի մեջ, սկսեք նոր հանձնաժողովի ձևավորում, քննիչ հանձնաժողով ստեղծեք, հետ պատերազմյան շրջանում, կապիտուլյացիոն պրոգրամից հետո ինչ է տեղի ունեցել Սոտքում և Սյունիքում։ Այ ատուս թելերով կետակ, էնի ուզեն չուզեն, էնի ստեղծելու են, հիմա էնի չեն ստեղծելու, էնի ձևական են ստեղծելու, այդ սկսեք դրանից։ Ով համամիտ է մեջ ժողովուրդ ջան, էսի տարածեք, ձեր կարծիքները ասեք, մի հատ են զիբիլ ասում, ինչ էր գրել, դու բլոգեր ես, թե կռվող ես, թե լեզվաբան ես, մի հատ բոզի վիժվածք, այդ վիժվածքին իրա տեղը դրել եմ, լսեք, ես բլոգեր չեմ, ես մանախտ եմ, ոչմ կպեք ձեր գործերին, կլենտներ, մնացածը կասեմ, շատ անազնահատուկ հիմա հաց եմ արանդարնում, ուրեմն անետ կորած և գերեվարված մեզ ինձ արողների ծնողներից մի քանիսը ներկայացեցին նյութեր կապված Արցախի Հանրապետությունը Ստեփանակերտ քաղաքում Աղաբեկյան Արտուրի կարի արտադրամասում հայտնաբերված այդ օգնության այդ բոլոր ապրանքներից։ Հետո Արցախի Հանրապետության ԱԾԾ-ն բացահայտեց եւ ասեց, որ գիտեք ինչ տեղ չունեինք պահելու, դրա համար էինք պահել։ Բա մանվելից ինչ կա։ Ինչ միացինցի մանվելից։ Մանվելի ինչ արել է, սաղս գիտենք։ Ինչ թալան արել, պետությանը ինչ վնաս տվել, այն ժողովրդի դեմ ոնց մանվելին չենք անդրադառնում այդ մանվելիզմին, դա իմ համար տհաճ թեմա է։ Բա մանվելի մոտից էլ այդքան բան հանիք։ Բա տեղ ինչ ասեցիք, որ ալչե տուշոնք եկե չի ուտում։ Որ չարաշահումներ, թալաններ, պետության հերը անիծել եղել այդ ես առաջի անձի մանվելականն եմ, ձեզ ասեմ սաղիտ իմացեք։ Բա Աղաբեկյան Արտուրից ինչ կա։ Այն քրեական գործերը Նիկոլոս, այն որ ջրեցիք, այն մեծ զինաթափման գործերով, որ մեծ ստորաբաժանում պատերազմի ամենաթեժ ժամանակները մեծ զինաթափեցիք դրա ասելով բերիք, որտեղ հրամանը չէր կատարելու Աղաբեկյան Արտուրը։ Այդ տենց օրինական Աղաբեկյան Արտուրի արտադրամասերը, Աղաբեկյան Արտուրը նախի պիտի տենց արտադրամաս ունենա, տենց զինվորական պարագաների ծախման խանութներ ունենա, դուք գիտեք, որ անգամ լատարեները զինվորի անվան տակ 2000 դրամով բոլոր հիմնական պարտադրվի էտել է լապ է։ Ուրեմն այդ բոզի տղա վիժվածքը, որ մեզ պատերազմի ժամանակ խմբեր ղրկեց, որ մեզ խփին ու իր սանիկներից մեկը կրակեցին վրա, ես դրանից եմ վիրավորված։ Մինչև մեծ գործը չեք բացում, ոնց ես վիրավորված ճարտարի օպերացիայի ժամանակ։ Հա? Լավ եք։
Աղաբեկյան ակտը դալա պետական ապրանքների պահման պայեստ ժողովրդից ներկայացնեմ իմացեք այդ ծնողները մտել են այդտեղ որովհետև ինֆորմացիան ունեցել որ այդ կարլի արտադրամասերում պահում են իրենց երեխեքի մասունքները մտել ջարդել են դռներով մտել են երեխեքի մասունքները չի հայտնաբերում միամիտ հայտնաբերվել այդ օգնությունները այդ են նկարել միամիտ ա եղել դա հիմա կրուտիտ են անում ասում են դե գիտեք պետությունը տարածքներ չուներ իրանից ենք վարձակալել լուրջ եք ասում ուրեմն Հարությունյան Արեիկ Բոզի տղա Նիկոլ 2 լսի երկար չես ձգելու ոչ դու ոչ ես իրար հետ եք փախնելու այս երկրից փախնելու կասեմ ձեզ միջև առաջի գիտեք որտե առաջի մեկ ուսերն փախնելու կասել եք միլիցեքին խնդրել եք որ ձեզի պահեն միլիցեք քաղմաս եք փախնելու որ ձեզ պահեն որտեղ դուք բոզի տղեկի հավաքածու եք այդ պարգևատրումների հետ կապված շատ հետաքրքիր պատասխաններ ունեք տալու այս երկրին մեր ժողովրդին ու մեր ազգին այդ կիլերներն է ողորգել եք այդ երկրորդ խումբը հիմա հայտնաբերվեց հրապարակային ասեմ ժողովուրդ ջան երկրորդ խումբն է հայտնաբերվել կիլերների էլի ԱԱԾ-ն չի վեկալում առաջի խումբը չվեկալան հիմա երկրորդ խումբն է հայտնաբերվել Երևան քաղաքում համ ադրբեջանցիների համ թուրքերի համ Արցախի հանրապետությունից էլի չեն վեկալում մեզ չեն կարանալու խփեն Ես անձն սեն շրջում ժողովուրդ ջան նայեք անձ դուք չեն անում որովհետև Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը ինձի արտաքին դիտարկում անում ինձ իմ ընտանիքին վախում են որտեղ պալիտ կլնեն դա թափած են խփեն էլի ոչ թե ԱԱԾ-ն է իմ հույսը ուղղակի իրանք վախենում են որ հետո հիշում եք Վանոյի ժամանակ է խմբեր կա Քոչարյանի ժամանակ է Սերժի ժամանակ խմբեր դե քաղաքական իրավիճակը փոխվում կարող խմբերը ոչ մեկ չի ուզում պրոստը դա մի ցման նստի դա մա չեն խփում դուք չեն անում 24 ժամ դիտարկումա տեղանում չես իմանում ԱԱԾ-ն ոստիկանությունն կիլերը ինձ անընդհատ նամակներ է գալի ապացուցեք որ դուք Քոչանի Սերժի չեք Նիկոլի չեք եթե չեք միացեք սասնածռինես նամակներ եմ ստանում փշաքաղվում եմ ուրեմն ես ոչ մեկի հետ չեմ ու ապացուցելու բան չունեմ ապացուցելը դա իմ կյանքն է Ես իմ կյանքով եմ ապացուցում եսով եմ ու չեմ էլ հանուն նրա չեմ ապրելու որ ձեզ բան ապացուցեմ կապեք ում ուզում եք նենա Սուսանա Ղուկասյան ասես ռուպեր ես անգրագետ չեմ ուղղակի տենց էլի ռուպոր տենց ես ոչ մեկին չեմ միանալու ոչ մի քաղաքական շարժման ոչ մի բոլորը միացեք ինքներդ ձեզ Իմ հետ գործ չունեք, ես քաղաքականության մեջ չկամ, ես կռվող մարդ եմ։ Ես ինչ գիտեմ դա եմ անում։ Ես քաղաքականություն չեմ հասկանում։ Ես դա գիտություն կարող դրսևորեմ եւ դա ազգի համար ճակատագրական սխալ լինի։ Ես ինչ հասկանում եմ դա եմ անում։ Ու կյանքը ապացուցել է, որ ինչ որ բան կարողանում եմ անել։ Ինձ մի խառն է քաղաքականությունը։ Ամենալավ քաղաքականությունը ես կխառնեմ ամեն ժամանակ Երբ որ ամեն զինվորական հասկանա, որ ինքը սահմանում, պետական սահմանը պաշտպանում է ոչ թե հրամանով, այլ ըստ օպերատիվ իրավիճակի, ու դա կլինի ամենաուժեղ քաղաքականությունը, այ ես կգնամ, այդ դիրքում կկանգնեմ։ Հասկացաք այդ ամենաուժեղ քաղաքականությունը։ Ոչ թե հենա քաղաքականությունը, որ ասում են հրամանն տվեց չկրակեք ու գալի իմ զինվորին կդրտոմեթում են։ Միա գլխատված զինվորի հետ կապված քանի օր շրջանառվում է։ Հեսա ես իմ եթերից հետո, այս էջով կտարածեմ, այն նկարները, որ ինձ ուղարկել են մի հատ տեղից, եւ գիտեք ովքեր են ուղարկել, հայրենասեր մարդիկ։ Դուք կտենաք մեր գերի զինվորներին ոնց են խոշտանգում, ոնց են կդրտում, ես չի ուզում իմ էջում դնեի, բայց այսօր ես որոշեցի դնեմ, տենամ, այս թուրքի հետ եք ուզում ընկերանալ, հեսա եթերիցս հետո անմիջապես հետո սա դնել եմ ու տարածեմ, տեսեք մեր զինվորականներին ոնց են կդրտում, մեր ծերերին, մեր հային ոնց են խոշտանգում, կդրտում, կտորանում, ես չէի դնում իմ էջում, բայց այսօրվա այս ելույթներից հետո ես ջղայնացել եմ, դնելու եմ նայեք, սրանց հետ եք ուզում գնաք աղբերության, գնացեք, ձեզ սաղի մաման ու երեխեքը, գնացեք ու ընկերություն արեք, այ կտենաք, կուղարկեմ, այս եթերից հետո կդնեմ, կտենաք, այս ժողովուրդ ջան իրականությունը, ժողովուրդ ջան, ի վիճակը
իրավիճակը լավ չեք տիրապետում, շատ վատ վիճակում ենք, չեք պատկերացնում, այնքան վատ վիճակում ենք, որոշել եմ քֆուրներ չտամ, հազիվ սենց սրտիս անստում, էլի լավ չի լինում, էլի, Ժողովուրդ ջան, քֆուրներ չեմ, այդ հայոյանքներս, էդի թեթև այն նախկիների դեմ, հիմա այն իրավիճակն է, որ ամբողջ դատաիրավական համակարգը բրդել են վրեկներս, որևէ ձևով մեզ ուզում են փակեն, որևէ ձևով, ուրեմն այսօր երեկոյան ես եթեր եմ էլի մտնել, այսինքն նախնական միացած, որովհետև շատ նամակներ ես տանում եթեր հետ կապված, այսօր երեկոյան ես մի հատ առանձնահատուկ եթեր եմ ունենալու կապված դատախազության հետ, կապված զինվորների բուժ սպասարկման հետ, ու մի քանի հարցերի ընթացքում կքննարկենք Ժողովուրդ ջան, այսօր խոսանք շատ հետաքրքիր մի փոքր ուշ, ուղղակի դոկումենտներ եմ սպասում հիմա, այդ դոկումենտները այսօր հրապարակելու եմ, ես չեմ մոռացել նաև մարդու իրավունքների պաշտպան, նախկին պաշտպան Կարեն Անդրեասյանին, չեմ մոռացել իմ խոսքերը միշտ հիշում, ուղղակի այնքան ծանրաբեռնված ենք, բայց այսօր առանձնահատուկ ժամ եմ հատկացնելու, ոնց որ մի 2 ժամ ազատ եմ էլի այսօր, բայց էդի կհատկացնեմ առանձնահատուկ ու կխոսանք, ոչ թե ես փնովում եմ, ես ճանապարհնել եմ ասում ու մյուսն եմ ասում, ինձ հետաքրքիր չի փողոցային պայքարը, ինձ հետաքրքիր է կյանքի պայքարը, կռվի պայքարը։ Այսօր եթե մեկ իրան հայ է համարում, թող գլուխը կողի բարձի արանքը ու вообще չխոսա։ Այսօր Իրանն է հելը մեզ պաշտպանելու, դե բաց իրապետական շահ առաջնահերթությունը։ Հիշում եք ինչ էի ասում Ժողովուրդ ջան։ Հիշում եք ինչ էի ասում։ Օտար պետությունը գալու մեզի մատ թափտասի մենք ձեզ փրկենք։ Որտի կապված էր առաջինը ռուսական խաղապաների ու մցել էին։ Այն որ մեզի զինա թափում էին ու դիմում էին հապկին, այ բոզի տղա Նիկոլ, այ ղախպի ծնունդ։ Մեզ տորաբաժանում է զինա թափում ես հապկին, հապկն էլ դրեց բերնիդ մեջտեղ ու կնգատ բերնի մեջտեղ, ասես կպի գործերիդ։ Մեզ զինա թափում եք դիմում եք հապկին։ Հապկը ինչ պետք է անի, արա։ Հիմա Իրանն է ասում։ Մենք կգանք համ ձեզ կպայենք, համ մեզ սահմանները։ Հասկանում եք, այս բոզի տղա Նիկոլը ոնց է տանում ես փչացնելու։ Այսքան մենք ազգայնական ուժեր չունենք, կռվող տղեր չունենք, բանակ չունենք, մենք ոչ մեկ ենք, թող Իրանը գա մեզ պաշտպանի, Ռուսաստանը պաշտպանի, եսի մելով գա պաշտպանի, հասկանում եք Ժողովուրդ ջան։ Նայեք ջղայնությունից ես կարմանում, ես հելեք ոտի Ժողովուրդ ջան, արա որ մեկը ինչ գիտեք կարեք։ Ես ինչ կարում էտ անում եմ, էլ եմ անելու, անսպասելի բաներ եմ անելու, իրան գիտեն ու անելու եմ կտենակ, հիմա ժամանակը չի, չեմ կարող ամեն ինչ խոսամ։ Ես քանի կենթանի եմ, սրետ հանմարվեղ չեմ, ես համաձայն չեմ ես ամեն ինչ հետ։ Հելեք ոտի Ժողովուրդ ջան, հելեք ոտի որ մեկիդ խելքի ինչ բրդում արեք մտքեր տվեք, խելացի աշխատեք, ամեն մեկը խմբեր կազմեք։ Գյուղական համայնքներում, տարածաշրջանային համայնքներում հելեք ինքնապաշտպանական ուժեր ստեղծեք։ Կպնելու ենք իրար, ձև չկա, բայց ես Երևանից հիմա որտեղ գալիս եմ մի բան ստեղծելու, ԱԱԾ-ով բան գալիս են, տեղի գյուղացին հլնում էին դեմ, ասում է գնա հանգիստ ապրում ենք, եկել ես կիլտի մեզ սարքում, որ մեզ խփեն, սպանեն այդ տղա, հլնում են իմ դեմ, հասկանում ես արդեն ինչա կատարվում։ Ստեղծեք տեղական ինքնապաշտպանական ուժեր, հելեք ոտի, ստեղծեք, որ րոպեին զանգեք, որտեղ հասկանանք ինչ կա, գալու ենք աջակցության, անում ենք էլի, ներքին կարգով, ընդհատակի ամեն ինչ էլ անում ենք, հելեք ոտի, հելեք Ժողովուրդ ջան, թոթափեք ձեզի։ Մեր խմբերը պատրաստ են, էլի աշխատում ենք, հելեք ոտի, միտեղ ստեղծեք են, միտեղ են, գալու ենք, կպնելու ենք, անելու ենք, չի լինելու ուրիշ ձև։ Քնելու եք զարթեք ջոգեք արդեն թուրքը ձեր թաղայինն է, այս իրավիճակն է։ Այսօր երեկոյան եթերով առանձնահատուկ բաներ կանադանում, ուղղակի փաստաթղթեր եմ հիմա սպասում, ինչի ասե, այսօր երեկոյան ավելի հետաքրքիր զրույց ենք ունենալու։ Պինդ եղեք Ժողովուրդ ջան։ Պինդ եղեք, ելեք ոտքի։ Մեզ տորաբաժանումները, մեր աղբերները, մեր կռվող տղեկը պատրաստ են։ Ես բոլորի անունից չեմ ասում, մեր որ ասում եմ, ես ասում եմ, ով
կանգնած է իմ կողքին, ես իրանց կողքին, ում մենք ճանաչում ու սիրում ենք ու իրար հետ էթալու ենք մինչև մահ, բայց մահը հետ տենց հավես չունենք, մահը թող կպնի իր գործը, մենք եկա գործ ունենք անելու։ Այսօր երեկոյան առանձնահատուկ մի հատ առանձին եթեր կլինի, մինչև այդ փաստաթղթերը հասնի մեզի, եթե այսօր հասավ, եթե չհասավ, էլի ելք կլինի, բայց սպասում ենք փաստաթղթերին։ Պինդեղ եք ժողովուրդ ջան, տարածեք սա, մի հատ մտածեք, ընտանիքներով, ընկերներով, թեկուզ 2 հոգով, 3 հոգով, ժողովուրդ ջան, մեզ պետք չի մեզ բանակներ։ Ոտքի կանգնեք, նայեք տեղական ինքնակառավարման ընտրություններ ա գնում, նայեք, Արավուսի գյուղապետը Արգամը, Հովսեփյան Արգամը, որ մենակ ավտոմատով, սաղ թուրքերի հետ կռվում ա, դեմը նայեք ով ա դրել, բանակ չծառայես, բանակից ծռած, ինչա Մելանիայի բարեկամն ա, նայեք, Արգամին այսօր ընտրեք, ես քաղաքականության մեջ չկամ, բայց ասում եմ Արգամի պես հրամանատար ընտրեք տեղ համայնքի ղեկավար, որ անգամ մի հատ գյուղապետ ելնելով մեկ ավտոմատով նայեք ինչեր է անում ընդ մեկ ավտոմատով թուրքը խոնարհվում է, որտեղ թուրքին սատկացնում է։ Ընտրեք տես մարդկանց, հրամանատարներ, լիդերներ, չեք կարող դուք լիդեր լինեք, լիդերներին տեսեք, տեն մեկ ազգային լիդեր ընտրեք առաջ, մենք ուրիշ ձև չունենք։ Պետք է թանք ղաչաղական պատերազմի, ղաչաղներ պետք է դառնանք, ձև չունենք, մեր Լեռնահայաստանում թուրքը տեղ չունի։ Մեզ մի անհանգստություն պետք է պատճառի թուրքի լեշերի նեխահոտությունը հայոց հողի վրա ուրիշ ձև չունենք։ Հելեք ոտի, գախնի, հուշ գախնի։ Սյունեցիներ ջան, թոթի արաղես տարի գիտեմ լիքնա։ Խմեք 2 բաժակ, թե 3 բաժակ գիտեմ Մելանյան ասում է, Սյունեցին խմում է, այդում կրակում է, արա դու Սյունիք հետ ինչ կապ ունես, ամոթք ես, գնդապետ ես, հրամանատար ես, Սյունեցի, դու չգիտես, որ Սյունեցին խմում է, լեգենդար Քարահունջի արաղը բաղով պետք է խմի, եթե ոչ Սյունեցին, ու տես դու ուզում ես փչացնես Սյունեցուն, մենակ Նիկոլին չկպնես, Սյունեցին փչացող տեսակ չի, Սյունիքում ապրում են փչացող տեսակ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ Նիկոլի գաղափարին են, հեսա իշխանափոխությունն անելու, սաղիտ կզացնելու ենք, ես այդ իշխանություններն էլ ով է գա, նրանց դեմել եմ հլնելու, եթե լավ չաշխատեն Հայաստանի համար, ես նրանց չեմ աջակցում կան, բայց դու չեք հլնելու։ Սյունեցին բա պետք է խմի, բա ինչ պետք է անի, Սյունեցին տնուց 50-70 մետր ընկան թուրքը նստած է, բա չխմի ինչ անի, լավ է անում, պետք է խմի ու սատկացնի, այո Սյունեցին պետք է ղաչաղական շարժման անցնի, այ հենց տենց, խմում եք, ինչ չեք խմում դուք գիտեք Սյունեցիներ ջան, հելեք ոտի, Սյունիքի հողի մեջ թուրքական միլիցու թաղայինի պոստ ա դրած, ամոթ չի բա մեզի, հելեք ոտի, մենք ձեր հետ ենք։ Հելեք, հերիք ես Facebook-ներով, ընտանիքներով հողև պայքել եք ժողովուրդ ջան, մեռնեմ ձեր կյանքին։ Ես ապացուցել եմ, ես ինչեր եմ անում, ինչեր եմ կարում, ես ավելի ուժեղ բաներ եմ կարում անեմ, ու անելու եմ, այս ես նստած խոսալուց էլի բաներ ալնելու, էլի Նիկոլը գալու է, թողա, հակնելու է ինչպես կակավ, ասում է հակավ ինչպես կակավ, էլի է գալու, ես քանի կենթան եմ, իմ ընկերները քանի կենթան են, մենք աշխատում ենք, մենք խաղաղ կյանք չունենք, մենք համաձայն չենք այս կապիտուլյացիայի հետ, մենք համաձայն չենք այս պարտության հետ, մենք կռվում ենք ու կռվելու ենք, ձև չկա, Հայաստանի սահմանների արեք ամբողջականությունը վերականգնենք, ուժեղանանք, անցնում ենք Արցախի նոր ազատագրման, թողնի 4-րդ, 5-րդ, 6-րդ պատերազմը, քանի հատ ուզում ալի, Արցախի օկուպացված շրջանները վերադարձնելու ենք, հորադիսով է լինելու մեր սահմանապահ զորքերի ամբողջ ուղեկալները, սահմանապահ ջոկատը ոնց եղել է, բայց այս անգամ ավելի խելացի Ինչը կորցրել ենք օկուպացվածա վերադարձնել ենք այդ թուրքական դրոշներով զուգարան ենք եթալու զուգանի թղթի տեղ այդտենց գցել ենք ոնց որ այսօր իրանք մեր դրոշների հետ են վարում դա մերն է Արցախի հանրապետությունը ազատագրելու ենք դա Լեռնային Ղարաբաղ չի դա Արցախի հանրապետությունն է ամբողջ օկուպացված շրջանները ազատագրելու ենք բայց լսեք արեք իրատեսել ենք դեբիլ չլինենք մենք չխափենք, արեք Հայաստանի Հանրապետության պետական սահմանները, հենց հիմա վերականգնում ենք, շպրտում ենք թուրքերին, զիպիլներին, ով դավաճանը, ով ես ամեն ինչի մեջ կա, վերացնում ենք, սիկտիր ենք անում, լսում ենք աղբամանները, մեզ հայտարարում ենք սանիտեքսի աշխատողներ, առանց պարգևավճարների, անվճար ենք այդ գործով զբաղվում, ժողովուրդ ջան,
Հետո անցնում ենք Արցախի հանրապետության օկուպացված տարածքների ազատագրմանը։ Այդ ինչ տեսլականն է, ով համաձայնա, խնդրեմ, ինչքան կհասցնեմ, ինչպես ասում էր մեր հերոս Մոնթեն, ասում էր մի խմեք մեր կենացել, մեր գործը շարունակեք։ Ես հիմա էդի լսելով շարունակում եմ գործը, ինչքան կկարողանամ։ Արեք օգնենք իրա, ժողովուրդ ջան, մենակ չի լինում, դժվար է։ Ինչ կարանք այդ կանենք, հարց չկա, բայց արեք ավելի ուժեղանանք։ Հա ժողովուրդ ջան, արեք ավելի ուժեղանանք, համախմբենք, պնդանանք, ուժեղանանք, դնենք անձնական ամբիցիաները, էմոցիաները, դնենք, նստենք, չունենք իրար հետ, արեք պաչենք իրար հետ, եթանք եկեղեցի, խորանի առաջ պաչենք, ներենք մեկս մյուսին, այսպես նստենք, պաչենք իրար, զենք վերցնենք, սկենք կրվելը։ Ես պատրաստ եմ։ Արեք գնանք Խորվիրապ Մասիս Սարի առաջ, Խորվիրապի եկեղեցում, դաժե ում հետ մենք դաժե չունենք, արեք իրար հետ ընկերություն անենք, եթանք պաչենք իրար, մենակ զենք վերցնող տղեկ ենք։ Խոնարհվենք խորանի առաջ, ներենք իրար բոլոր մեղքերը, ներենք իրար բոլոր նեղությունները, իրար վիրավորանքները, պաչենք իրար, զենք վերցնենք, սկսենք կռվել։ Ես պատրաստ եմ, ես նայեք ինչ եմ։ Ես չեմ ասում ես Հռոմի պապից ավելի կաթոլիկ եմ, բայց վիճակը հիմա տենում եմ։ Արեք անցնենք առաջ։